Հարտիրոջը Օրնյալա մեր Աստվածը, եղբայրներ եւ քույրեր, եւ ում անունով մենք այսօր հավաքվել ենք, սրտանց եկեք ասենք, փառք ես, անկախ ամեն բանից, ինքը իր խոսքի ետևին կանգնած է, այո եւ ամեն, որտեղ երկուսից երեքը իմ անունովս հավաքվեն, ես նրանց մեջ եմ. Արժե չէ ուրախանալ դրա համար, ինչպես երկի մեջ երկեցիք, մի վախենա, ես ձեզ հետ եմ, այդ խոսքին ավելացնում եմ, մի վախենա, ես ձեզ հետ եմ, մինչև աշխարհի վերջը, եթե նա մեզ հետ է, այս կյանքի մեջ մենք վախենալու ոչինչ չունենք եղբայրներ և քույրեր, փառք իրան ամեն բանի համար. Ուզում եմ որպես խոսքի բնաբան կարդալ Եբրայեցիս 12-րդ գլխի 28-րդ խոսքը. Թող Աստծո բողորմությունը լինի մեր կյանքում, սիրելիներ, որպեսզի մենք հասկանանք այս խոսքերի կարևոր իմաստը, եղբայրներ և քույրեր. Ուրեմն գրված է. «Ուստի անշարժ թագավորություն ընդունած լինելով, պինդ բռնենք այն շնորհքը, որով պաշտում ենք համբերության Աստծուն ահով և երկյուղածությամբ»։ Փառք Տիրոջ է այս խոսքերի համար, այս խոսքերը մեզ կյանքի մեջ ուժ են տալի էլ ավելի հասկանալու, ընկալելու հոգու խորքում, հոգու ներքնաշխարհում ունենալու, բռնելու անշարժ թագավորությունը։ Եվ Եբրայեցիս նույն թղթի մեջ 12-րդ գլխի մեջ գրված է, ուզում եմ դա կարդամ. «Ուստի մենք էլ, որ վկանների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատած, դեն գցենք ամեն ծանրություն և մեզ ջուրավ պաշարող մեղքը և համբերությամբ վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը»։ Այս երկու միտքը կարդացի սիրելիներ, որպեսզի մենք այս կյանքի մեջ, հավատքի կյանքի մեջ համոզված լինենք, որ Աստծո խոսքով առաջնորդվելու դեպքում մենք ունենք սպասող երկնքում։ Տեր Իսուս կանգնած, իր ձեռքերը պարզած, սպասում ա ձեզ բոլորիդ, յուրաքանչյուրիդ, եկեք ինձ, ով բոլոր հոգնած ու բեռնավորվածներ աշխարհի սկզբից, ձեզ համար պատրաստված թագավորությունը։ Այսօր մենք այս մրցավազքի մեջ ենք, եղբայրներ և քույրեր, և այդ մրցավազքի մեջ վազելա պետք, վազելա պետք, նայելով առաքյալների կյանքին, յուրաքանչյուրի կյանքի մեջ էլ կար այդ վազելը, նայելով այսօր մեր հավատքի, մեր առաջնորդներին, մեր եղբայրներին, որոնք Աստծո խոսքը մեզ ասեցին, մենք տեսնելով մեր եղբայրների կյանքը, մենք էլ ենք սիրելիներ ընդունել դա, և մենք էլ վազում ենք այդ կյանքի ասպարեզը, թող Աստծո հոգին մեզ բացի։ Եբրայեցիս 10-րդ գլուխ 23 խոսքը ասում է, «Պինդ բռնեք հույսի դավանությունը»։ Որ դեպքում ես ու դու կհասնենք այն հավիտենությանը, որի համար Աստու որդին իրա կյանքը դրեց, որ ինձ ու քեզ գնեց ջուրավ պաշարող մեղքից, և մեղքը այսօր չի դադարել դեռ, եղբայրներ և քույրեր, այստեղից դուրս գաս, մեղքը ասում ա փափագում ա քեզ, բայց դու իշխիր նրա վրա, ոնց պետք ա կարողանաս իշխես, պինդ բռնելով հույսի դավանությունը, ապրելով Հիսուսի շնորհքի մեջ, այն շնորհքը, որ ինձ ու քեզ տրվեց ձրիաբար, Աստու որդու խաչի վրա գանվելով, եղբայրներ և քույրեր»։ Սուրբ գրքից երկու օրինակ եմ ուզում նայենք, մեղքը, որը համոզող բնույթ ունի իր մեջ, մարդուն տանելու իր հետևից, մի դեպք, որը նկարագրված է Հովսեփի կյանքի մեջ,
vor mehkă nera kyankum el er arraj gluh bartsratsrel, bats marte karogatsav pind bernel asu khoske ira kyanki mech, en amenaynank man pahin vor gervats asteh djurav pasharogh mehki dem paykaretsov sepe yeghpayner yev kuyrer. Togornia lini Hisusi anune, esor et orinaka gervela mes amar, vorpezi meng amur bernenk asu khoske. Menk el mer kyanki intatski mej, menk el karoghanank paykarel mehki dem. Djurav pasharogh mehki dem. Mi orinak el unenk surp gerkits, vor marte yerfor chi paykarum mehki dem. Նա հեշտությամբ, այդ ջուրավ պաշարող մեղքը կարողանում այդ մարդուն քաշել։ Հովսեփի կյանքում մենք տեսանք, որ նա փախավ մեղքի եղբայրներ և քույրեր, դեմ կացավ մեղքին և Աստված օգնեց նրան, նրա կյանքի բոլոր ընթացքի մեջ մենք տեսանք եղբայրներ և քույրեր, թե նա ինչ հաղթանակի հասավ, Եվ Եգիպտոսի ամբողջ կառավարությունը տրվեց իրան, որն էր նպատակը, ասու խոսքը ամուր բռնելու, մեղքից փախչելու, ջուրավ պաշարող մեղքին դեմ դնելու, այսօր էլ մեր հերթն է, եղբայրներ և քույրեր, այս կյանքի, այս ծանր, այս դաժան իրավիճակների մեջ, ոնց որ եղբայրը ասես թշնամին ավելի է իրանետերը ուղղում հավատացյալների վրա, եթե հավատացյալը քրիստոնյան արթուն չմնաց, եթե մենք արթուն չմնացինք մեր հոգևոր ընթացքի մեջ, ջուրավ պաշարող մեղքը մեզ էլ կտանի իրա հետևից։ Սամսոնի կյանքի օրինակը նայելով եղբայրներ և քույրեր, մենք տեսնում ենք Սամսոնի աչքերը հանեցին, բայց Սամսոնին պատվեր կար, որ իր գաղտնիքը ոչ մեկի չհայտնի։ Սամսոնը թույլ գտնվեց այն կնոջ առաջ, որ իր ազգից չէր, որ օտար ազգի էր, և այդ օտար ազգի կինը կարողացավ Սամսոնին հետ պահել այն կարևոր նպատակակետից, որ Սամսոնին Աստված դրել էր այդ գործի համար։ Աստված այսօր, սիրելի քույր, եղբայր, քեզ դրել է այս կյանքի մեջ, քեզ գնել է, քեզ դարձրել է հոգևոր, դու ընտրել ես նրա խոսքը, դու ընդունել ես նրա խոսքը, և այդ խոսքի հիման վրա դու հավաքվել ես ստեղ, մեկտեղ ժողվելը չթողեք, որ ոմանք սովորություն ունեն։ Ես մեկանալու մեջ է եղբայրներ և քույրեր ուժի գաղտնիքը, ասու հետ մեկանալու, Քրիստոսի հետ մեկանալու, որպեսզի ես ու դու կարողանանք մեր ընթացքի ասպարեզը վազել։ Սամսոնի վիճակը էն եղավ, որ նրա աչքերը հանեցին։ Նա չկարողացավ պայքարել, չկարողացավ պինդ բռնել իրան ընձեռնված, իրան տրված այդ հույսի դավանությունը, այդ հավատքի, որ Աստված իրան դրել էր այդ ազգի մեջ պաշտպանելու։ Այսօր մեզ էլ, եղբայրներ և քույրեր, Աստված դրել է մեր շրջապատի մեջ, մեր հարևանների մեջ, մեր բարեկամների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք պինդ բռնելով հույսի դավանությունը պատմենք մարդկանց, ժամանակին լինի, թե ժամանակից դուրս, ասո խոսքը քարոզիր, առաքյալը Տիմոթեոսին էր ասում, այսօր այդ նույն խոսքը մեզ ա վստահել Աստված, այս ժամանակի մեջ, մի ասի ես չեմ կարա, ես փոքր եմ, Երեմիա մարգարեն էր, երբ որ նրան տրվեց, որպես նա պետք է սկսել այդ մարգարեությունները, իր կյանքը շարունակել, ասավ, ես փոքր եմ, ես փնճուր եմ, ես չեմ կարա տեր, բայց Աստված գիտեր,
ու ինչա վստահել։ Սիրելիս հավատա, որ Աստված քեզ վստահելա, վստահելա, որ դու հավատքի կյանքի մեջ առաջ գնաս, աճ ունենաս հոգևոր կյանքի մեջ։ Անկումները գալիս են նրանից, երբ որ մարդը հոգևոր կյանքի մեջ տեղ չի տալիս Աստու խոսքին։ Այդ խոսքը ամեն օր չի ուտեմ, կոչս էսպիսին ա, որպեսի այդ վերնագրի հետ մեր կյանքը համահունջ գնա, պինդ բռնել այն շնորքը, որով պաշտում ենք Աստուն։ Ինչ տեղի ունենա պինդ չբռնելու դեպքում։ Սամսոնի կյանքի օրինակը թող մեզ դաս լինի, եղբայրներ և քույրեր։ Հին ուխտը գրվել ա, որպեսի այսօր ես ու դու միտք առնենք, ասմա Իսրայել ժողովրդին են ինչ որ պատահում էր, որպեսի այսօր մենք այդ օրինակը տեսնելով մենք էլ նույն ձևով չշարժվենք մեր կյանքի մեջ, թող Տիրոջ անունը կարավորվի։ Կողոսացիս 3-րդ գլուխ 8-րդ 9-րդ խոսքերը։ Քրիստոսի խոսքը կներեք 8-րդ խոսքից, բայց հիմա դուք էլ դեն դրեք այն ամենը, բարկությունը, սրբմտությունը, ճարությունը, հայհոյությունը, ամոթալի խոսքերը ձեր բերանից, սուտ մի խոսեք իրար, հանեցեք հին մարդը իր գործերովը և հագեք նոր մարդը, որ նորոգված է գիտությունով իր ստեղծողի պատկերի պես։ Եթե դու ուզում ես պինդ բռնել հույսի դավանությունը, քույր և եղբայր, դու պիտի ես խոսքերը քո կյանքի մեջ աշխատանք տանեն, դու պիտի ամեն օր ես խոսքը կարդաս, ես խոսքը քեզ վեր պիտի հանի, ես խոսքը քեզ վեր պիտի բարձրացնի, դու պիտի հաղորդակցվես ես խոսքի հետ, եթե պակասելա հաղորդակցությունը, պարտությունը կլինի, որպեսի դու չպարտվես։ Այ մենք աշխարհի կյանքից օրինակներ ունենք սպորտսմենների, մարդիկ եթե ուզեցել են հասնել ինչ-որ բաների, վազել են իրանց այդ մարմնավոր կյանքի համար հաղթանակ ունենալու, և նրանք առավոտից իրիկում զբաղվել են դրանով, ես չեմ պատկերացնում մի հոգևոր մարդ, որ ամեն օր զբաղվի ես խոսքերով, և նա խոսքի հայտնություն չունենա իր կյանքի մեջ։ Ինչու են պակասում խոսքի հայտնությունը մեր կյանքում։ Չենք զբաղվում, թուլանում են, բայց Աստու խոսքը մեզ կոչ անում, սիրելներ, որպեսզի մենք Աստու խոսքով առաջնորդվենք մեր ընթացքը։ Պիտի կարդամ առաջի Պետրոս 2-րդ գլուխ 1-4-րդ խոսքերը։ Տեսեք, երկու մեջ ի հայտ կգա այն զորությունը, երկու մեջ կգործի Աստծո Սուրբ Հոգու ուժը, զորությունը, և դու հաղթանակ կունենաս, երբ որ դու ես խոսքերով առաջ գնաս։ Տես ինչ ասեմ, սիրելի եղբայր, արդեն դնելով ամեն չարությունը և ամեն խաբեությունը և կեղծավորությունը և նախանձը և ամեն չարախոսությունը, նորացին երեխաների պես ցանկացեք այն բանավոր և անխարդախ կաթին, որ նրանով աճեք դեպի փրկությունը։ Տեսանք չէ, սիրելիներ, առաքյալի խոսքը, առաքյալի կոչը մեր ամեն մեկից, որ որ դեպքում քու մեջ կգա այդ ամեն բանը, երբ որ դու դեն դնես այն ամեն չարախոսությունները, կամ էլ մեջ ինչ-որ բաներ, որի մասին կարդացին,
Եթե կա, թող հոգին քեզ բացի այսօր, որպեսզի դու էլ առաքյալի խոսքին հետևելով դեն դնես այն ամեն ինչը, որը խանգարում է քո հոգևոր ընթացքին, որը խանգարում է քո հոգևոր աճին, եւ այդ աճը, որպեսզի ես ու դու ունենան, Աստծո անխարդախ կաթն ասիրելն է, ավետարանի ճշմարիտ խոսքն է, այն ճշմարտությունը, որ ես ու դու ընդունել ենք. Եբրայեցին 11-րդ գլուխը, երբ որ կարդում ենք, 11-րդ գլխի մեջ բացատրում է, բացահայտում է, ցույց տալի են բոլոր մարդկանց, ովքեր հավատքը ընդունել են, ովքեր հավատքը ամուր են բռնել, ովքեր հասկացել են այս խոսքերը, գրված ասեն եղբայրներ և քույրեր, հավատքն էր հուսացած բաների հաստատությունը և քերևցող բաների ապացույցն է։ Փառք Հիսուսի, այս գլխի մեջ ներկայացնում է բոլոր հավատքի զորավոր մարդկանց մասին, ովքեր հավատքով ընդունել են, Աբրահամի մասին, որ 100 տարեկան հասակում ընդունելով այդ խոսքը զավակ ունեցավ, Երովքի մասին նշում, որ 300 տարի Աստծո հետ կայլեց, և շատ մարդկանց մասին նշում, չեմ ուզում կարդամ, սա թողնում եմ ձեզ, որպեսզի դուք տան մեջ կարդաք, և ես խոսքեր ես հավատքեր զորավոր մարդկանց կյանքը ուսումնասիրելով ձեր կյանքի մեջ էլ դուք էլ մի կառնեք, կհասկանար, որ այն ինչ որ Աստված արել է իրանց կյանքում, Աստված այսօր նույնն է, եղբայրներ և քույրեր, նույնն է երեկ, այսօր և հավիտյանս, և այն գործել է ոճը, որ Աստված կատարել այն ժամանակահատվածում, այսօր էլ է գործում, ուզում ես համոզվես, ասեմ մի խոսք, այն բոլոր հիվանդները, ովքեր գալիս էին Հիսուսի մոտ, Հիսուսը հարցնում էր, հավատում ես, որ կարող եմ քեզ բժշկել, ասում էր այո, դե ասում էր գնա, քո հավատքի չափով կտրվի քեզ, և հիվանդը գնալով բժշկությունը իր կյանքի մեջ գալիս է, սիրելիներ, այս խոսքերը հեքիաթներ չեն մեզ համար, այս խոսքերը կյանքա, այս խոսքերը մեր հետ հետևում են, եթե դու հավատքով առաջնորդվես, դու քո կյանքի մեջ կտենաս այն աճը, եթե դու փափագես այն անխարդախ կաթին, որի մասին գրված է, որի մասին ասավ Պետրոս առաքյալը, դու քո կյանքի մեջ աճ ունենաս, ուզում ես աճ ունենալ, ես ուզում եմ, որ մինչև իմ կյանքը գնա աճի, աճելով հասնենք դեպի փրկություն, եթե ուզում ես, դու կհասնես դրան, իսկ եթե չես ուզում, կիսատ կմնաս, իսկ Աստծո խոսքը մեզ կոչ անե, և ես գլխի մեջ ասում եմ, մտիկ տվեք հավատքի զորագլուխին, Հիսուսին, մտիկ տվեք, եթե այսօր դու մտիկ ես տալու, դու նայում ես նրա արած գործին, դու միտք ես առնում դրանից, իսկ եթե ի միջայլոց ես նայում ես խոսքերին, կգա մի օր, որ ես խոսքերը կդատապարտեն մեզ, եթե մենք ես խոսքերով չառաջնորդվենք, եղբայրներ և քույրեր, ինչ դժվարա, առաջ ես հիշում եմ, մեզ դժվարություն կար, հալածանք կար, նեղություն կար, ձեռաններ կար հավատացյալներին, և դրա մեջ կար արդնություն, կար հոգևոր աճ, կար Աստծո զորությունը, այսօր դա չի պակասել, այսօր այդ նույն բաները կա, ես ու դու ենք հետ մնացել, բայց Աստծո խոսքը ինձ ու քեզ ասում է, հետ մնացող մի լինեք, Վազգի մրցումների մեջ
Vazum en 300 hoki miankamits vazum en yev et martik gnum en gnum en gnum en drants mechit yevpayner yev kuyrer mi hoki a arachi tegarum bats avetarane asuma vazek hasnognere shat en linelu mi hoki chi mtnelu yerki danartar klinel dramar vorpesi yes դու հասկանան աստո արդարությունը այնքան մեծ է որ այսօր ես բոլոր բազողներից դուք էլ վազում եք ձեր հոգևոր ասպարեզի ընթացքը եղբայրներ եւ քույրեր հավատում եք չէ որ ամեն մեկը ձեր չափի մեջ ձեր պսակը պիտի առնեք եթե մինչև վերջ վազել ուրեմն անդրադառնալով այդ խոսքին 12-28-ը պինդ բռնեք այն շնորհքը, որով պաշտում եք Աստուն։ Եթե ես ու դու պինդ ենք բռնել Աստու խոսքը, այդ շնորհքի մեջ են, այդ շնորհքը մեզ կհասցնի հավիտենական թագավորությանը։ Եվ երկրորդ խոսքն էր, որ ասեցի, համբերությամբ վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը։ Այսօր մեզ համբերություն է պետք։ Համբերություն է պետք։ Հողագործը ո՞նց է անում։ Այսօր շատերը հողագործությամբ են զբաղվում։ Մինչև վերջը սպասում է, չէ՞։ Կարտոշկա ցանողը, բուկը տալիս է, մշակում այն, ցանած վախտից սելիդրան տալիս է։ Այսօր ես ավետարանի ես ճշմարիտ խոսքն է, մեր հոգևոր ընթացքին է, չէ՞ տալիս։ Այդ ուժը սելիտրան տալիս ես, որ ուժ ունենա, չէ՞, կարտոշկեն մեծանա։ Բա եթե ես ու դու Աստու խոսքով չարաշնորթվեն, ի՞նչ կլինի մեր վիճակը։ Դրա համար կոչը սա է, եղբայրներ եւ քույրեր, ուշադրություն դարձնենք Աստու խոսքին։ Աստու խոսքն է մեզ հասցնելու, Աստու խոսքն է մեր կյանքի հաղթանակը, եղբայրներ եւ քույրեր։ Աստու խոսքն է, որ մեզ հասցնում է, ո՞նց է գրված, խնդրեցեք ու պիտի տրվի։ Ինչ է կարծում, որ այսօր երեխեդ գալիս է քեզ ասում է, լա շուտ արա այս բանը դու տալիս ես, չես տալի, բայց որ գալիս է թախանձագի, ասում է, հայր ջան, մայր ջան, ես ինչ բանը պետք է տուր, ո՞նց ես տալի։ Այսօր էլ թենց է, եղբայրներ եւ քույրեր, Աստուն պիտի խնդրես, Աստուն պիտի կանչես, նա մեր հոգիների սիրեկանն է, նա մեզ չի կանչել մի 60-70-80 տարվա կյանք ունենալու, նա մեզ կանչել է հավիտենականի համար, եւ դրա համար էս խոսքերը կարևոր են, որ պինդ պետք է բռնել, ամբողջ ճեշտը դրված է դրա վրա, պինդ բռնել հույսի դավանությունը, պինդ բռնել։ Երկրորդ Պետրոս 2:11 Սա պիտի կարդան վերջաբանի համար, գներեք երկրորդ չէ, առաջի Պետրոս 2:11 Սիրելիներ, սա ուզում եմ, որպես ես խոսքը մեր մեջ ուժ ունենա։ Տեսեք աղաչում առաքյալը, սիրելիներ, աղաչում եմ ձեզ, ինչպես պանդուխներ և օտարականներ, հեռուկացեք մարդնավոր ցանկություններից, որ կռվում են հոգու դեմ։ Տեսակ ինչ տեղի ունեցավ։ Այսօր ոնց որ եղբայրը ասավ սկզբում, հակառակորդը մռնչացող աղյուծի պես մանա գալի թե ուկուլտա։ Ինչ ա պետք մեզ։ Աղաչանքը առաքյալի, որպես պանդուխներ և օտարականներ, հեռու մնալ մարդնավոր ցանկություններից, որոնք այսօր մեր հոգու դեմ պատերազմում են։ Միայն նրանք կարան մեզ գցել մեր նպատակակետից,
Միայն նրանք կարան մեզ ցել, որ մենք չկարողանանք համբերությամբ վազենք մեր առջև դրված ասպարեզի ընթացքը։ Դու ունես ասպարեզ, մնա այդ ասպարեզի մեջ, մի դուրս գա նրանից, վազիր այն ինչ որ տրված ա քեզ։ Երեմիայի պես միասի ես փոքր եմ, Երեմիան էլ ասավ, Աստված նրան առաջնորդեց, այսօր Աստված քեզ էլ այդ նույն բանը ասում է. Ես քո մեջ եմ, ես քեզ հետ եմ, մինչև աշխարհի վերջը, ամեն։ Կամ մեկ աղոթքի, նրանք ովքեր կգտնեն իրանց կյանքի մեջ, որ իրանց ասպարեզի մեջ տկարացել են, թուլացել են, այսօր ժամանակը, այսօր ախնդրելու օրը, այսօր անհանգստանալու օրը, եղբայր և քույր, դու պիտի անհանգստանաս քո վիճակի մասին, մենակ եղբայրների աղոթքով չի լինի դա, դու անհանգիստ պիտի լինես քո վիճակի մասին, ով մեր Տեր, ով մեր Աստված, ով մեր Փրկիչը,